ԵՊՀ ռուս բանասիրության ֆակուլտետում մենք միավորում ենք դասական ավանդույթներն ու արդի մեթոդները, պատրաստելով բարձրակարգ բանասերներ և թարգմանիչներ։ Մեր ուսանողները ոչ միայն ստանում են հիմնարար բանասիրական կրթություն, այլ նաև սովորում են թարգմանել տարբեր տեքստեր։ Դեռ մանկուց ինձ հետաքրքրել է ռուսերեն լեզուն ու ոչ միայն լեզուն, այլ նաև իրենց մշակույթն ու ավանդույթները։ ԵՊՀ ռուս բանասիրության ֆակուլտետ դիմելու պատճառներից մեկը նաև դա է եղել։ Ֆակուլտետը նաև հնարավորություններ է տալիս կայանալու, զարգանալու ու ինչու ոչ նաև շրջագայելու այլ երկրներում։ Մենք համագործակցում ենք Ռուսաստանի մի շարք բուհերի հետ, Պուշկինի անվան ռուսաց լեզվի պետական համալսարանի հետ, ազգերի բարեկամության ռուսաստանյան բուհի հետ, Ռուդենի հետ, եվրոպական բուհերի հետ, ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի, Ճապոնիայի համալսարանների հետ։ Մենք զարգացնում ենք քննադատական մտածողություն և ձևավորում ենք տեքստ ստեղծելու հմտություն, ինչն անհրաժեշտ է կրթության, լրագրության, գովազդի, մարքեթինգի, հանրային կապերի ոլորտներում։ Ունենալով ամուր տեսական հենք, մեր ուսանողները երբեք չեն մոլորվի և միշտ կլինեն մեկ քայլ առաջ։ Ֆակուլտետում ստացած գիտելիքների շնորհիվ հնարավորություն եմ ունեցել աշխատել և թարգմանիչ, և խմբագիր, և էքսկուրսավար, իսկ այժմ հանդիսանում եմ ռուս բանության ֆակուլտետի դասախոս։ Եվ փորձում եմ իմ ուսանողներին սովորեցնել ոչ միայն սիրել ռուսաց լեզուն, այլ սիրել իրենց մասնագիտությունը և զարգացնել մասնագիտական հմտությունները։ Ամեն տարի մենք ունենում ենք օտարերկրյա ուսանողներ, որոնք գալիս են մեր ֆակուլտետ սովորելու թե բակալավրիատում և մագիստրատուրայում, թե ռուսերենի ինտենսիվ դասընթացների մասնակցելու նպատակով։ Նաև մեր ուսանողները մասնակցում են ռուսաստանյան տարբեր ամառային դպրոցներին և Erasmus+ միջազգային ծրագրի շրջանակներում հնարավորություն ունեն մեկ կիսամյակ սովորելու եվրոպական բուհերում, օրինակ Չեխիայի, Լեհաստանի համալսարաններում։ Մասնագիտական պրակտիկան մեր ուսանողները անցնում են Երևանի լավագույն թանգարաններում՝ Փարաջանովի թանգարանում, Ռուսական արվեստի թանգարանում և Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանում։